Ազգային առաջընթաց խմբակցությունը բազմիցս հայտարարել է, որ Երևանի ապականու այս ոչ թափանցիկ և հակաժողովրդավարական գործելավոճը անընդունելի է և չզեկուցվող հարցեր պետք է չլինեն։ Չնայած դրան, այսօր մենք ունենք 35 հարց, որոնցից 26-ը չզեկուցվող է և զեկուցվող են փաստացիորեն միայն ընդդիմության կողմից ներկայացված նախագծերը և ձեր կողմից բերված միայն մեկ նախագիծ, որի շնորհիվ ձեզ սավականունիստին գովազդային դաթար եք ապահովելու։ Այսինքն ապացուցվում է մեր այն վարկածը, որ չզեկուցվող հարցերը ընդամենը գործիք են ընդդիմության դեմ սահմանապակելու, ընդդիմության ելույթ ունենալու և հարց բարձրացնելու հնարավորությունը։ Այս առումով առաջարկում ենք մեկից, ուրեմն 26-րդ հարցերը, հիմա չնայած արդեն մի քանի հարց անել եք, դարձնել զեկուցվող և պահանջում ենք, որպեսզի ըստ Երևանի կանոնակարգի խմբակցության ղեկավարի առաջարկը դնեք քվեարկության առանձին-առանձին։ Շատ լավ, առաջարկը կայանում է նրան, որ բոլոր չզեկուցվող հարցերը դարձնենք զեկուցվող։ Այլ առաջարկություններ, խնդրեմ։ Նախ, ես առաջարկում եմ, որ օրակարգը դրվի քվեարկության,